Ման միջոցառումների ժամանակ մենք բոլորս աճում ենք, ձեռք ենք բերում նոր գիտելիքներ, սովորում ենք ուրիշների սխալների վրա, ինքներս սխալներ թույլ չենք տալիս եւ հասկանում ենք տեխնոլոգիաների եւ networking-ի կարեւորությունը, կապերի կարեւորությունը։ Այսօր ներկայացնում ենք թվային տրանսֆորմացիայի ազդեցությունը մարդկանց եւ ասես ասած mindset-ի փոփոխության վրա, որտեվ դա շատ կարեւոր է։ Մենք կարող ենք ասել, որ բարեհաջող անցել ենք այն դժվար եւ հիմնական փուլը եւ հիմա արդեն այսպես ասած սկսել ենք արագացում հավաքել։ Դա գրեթե բոլոր ծառայությունները, որը բանկը մատուցում է, բոլորը հասանելի են թվային եղանակով։